Դուք դիտում եք առաջին լրատվականը, վերջին զարգացումներն ամփոփում է Վալոդիա Մուշաղյանը բարի օր։ Մինչ այդ բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերն իմացեք առաջինը եւ օգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել։ Ավտոմատական խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Միացյալ Նահանգների Առևտրի դեպարտամենտի արտահանման կառավարման գծով քարտուղարի օգնական թեակենդլերին։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև առևտրատնտեսական կապերի օնլայնման խորացման, փոխգործակցության խթանման եւ ամրապնդման հնարավորությունների շուրջ, մասնավորապես երկկողմ առևտրային ներդրումների գործավարար միջավայրի բարելավման համատեքստում։ Կողմերը քննարկել են նաեւ երկկողմ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Միացյալ Նահանգները շարունակում է աջակցել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցություններին, լրագրողների հետ զրույցում պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչ Մեթյու Միլերը նշել է, թե խաղաղության համաձայնագիրը հնարավոր է եւ Վաշինգտոնն անհամբերությամբ սպասում է հետագա բանակցություններին առաջիկա ամիսներին։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի կանոնակարգային հանձնաժողովն այսօր կքննարկի 2024 թվականի ազգային պաշտպանության վավերացման ակտ օրինագծում առաջարկվող օրենսդրական մի շարք փոփոխություններ, որոնց թվում կոնգրեսի հայկական հանձնախմբի անդամների առաջարկած ավելի քան 1 տասնյակ հայանպաստ օրենսդրական նախաձեռնություններն են։ Կասպի Լերակիսի Թոնոս Քինի առաջկաշած փոփոխությունները։ Members of Congress currently are very cognizant about the ongoing Ներկան կոնգրեսի անդամները շատ լավ գիտակցում են Լաչինի շարունակվող շրջափակման նշանակությունը։ Հետևաբար տարբեր փոփոխություններ են առաջարկվել ազգային պաշտպանության վավերացման ակտի համար Ադրբեջանի պատասխանատվության ենթարկելու մարդու իրավունքների խախտումների, ինչպես նաև ցեղասպանության սպառնալիքի համար։ Ներկայացվել են նաև այլ փոփոխություններ Ադրբեջանի տրամադրվող ռազմական օգնության արգելափակման 907-ի կիրառման Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ սահմանելու մասին։ Եվ այս 13 փոփոխումները ազգային պաշտպանության այս փանացևին, որը քննարկվի ներկայիս կոնգրեսի ներկայացչական դան պաշտպանության հանձնաժողովի մեջ եւ վերջը պիտի լման ներկայացչական դան քվեարկության տվի, ինչպես նաեւ սենատի մեջ, ասոնք առիթներ են անդամի եւս թե հանրապետականներու կողմէ, թե ժողովրդավար լուսակցության կողմէ, աստանշանը ղերգելու Բայդենի վարչակազմին, որ պետք է գանխենք ամերիկյան ռազմական օժանդակությունը դեպի Ադրբեջան եւ հասցնենք անմիջապես մարդասիրական օժանդակություն դեպի Արցախ։ Կոնգրեսական Ադամ Շիֆն իր առաջարկած 3 առանձին օրինագծերում անդրադառնում է Լեռնային Ղարաբաղի հայության ինքնորոշման իրավունքի պահպանմանը, կոչ անում Ադրբեջանին անհապաղ ազատ արձակել հայ ռազմագերիներին եւ պահանջում է արգելել հարձակողական զենքի վաճառքը Ադրբեջանին, քանի դեռ Բաքուն չի դադարեցրել ուժի կիրառման սպառնալիքը Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի դեմ, նշված է Ադամ Շիֆի առաջարկած փոփոխության տեքստում։ Հայնապաստ օրինագծեր առաջկաշած օրենսդիրներից են նաև Թոնի Քարդենեսը, Ջիմ Կոստան, Աննա Էշուն, Քրիս Սմիթը, Քեթի Փորթերը, Քրիս Պապասը, ինչպես նաև Դինա Տիտուսը։ Հիշեցնենք, Հարավային Կովկասում բանակցությունների հարցերով ԱՄՆ պետքարտուղարության ավագ խորհրդական Լուիս Բոնոն այս տարվա մարտին Ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցում հայտնել է, թե Վաշինգտոնը չի պատրաստվում պատժամիջոցներ կիրառել Բաքվի նկատմամբ Լաչինի միջանցքի շրջափակման պատճառով։ Ըստ ամերիկացի դիվանագետի, Միացյալ Նահանգները չի դիտարկում Ադրբեջանի դեմ պատժամիջոցների կիրառում Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող միակ ճանապարհի շարունակական շրջափակման համար։ Հիմա պատժամիջոցների ժամանակը չէ, այստեղ են, որպեսզի աշխատեմ երկու կողմերի հետ խաղաղությանը նրանց մոտեցնելու համար։ Պատժամիջոցները կլինեն շատ անարդյունավետ, այս պայն դա անգամ չի էլ քննարկվում։ Միացյալ Նահանգները մի քանի անգամ մտահոգություն է արտահայտել Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքում անցակետի տեղադրման կապակցությամբ, որն ըստ պաշտոնական Վաշինգտոնի խաթարում է խաղաղ գործընթացում վստահություն հաստատելու ջանքերը։ ԱՄՆ բազմիցս ընդգծել է Լաչինի միջանցքի հնարավորինս արագ վերաբացման կարևորությունն առևտրային և մասնավոր տեղաշարժի համար։ Միևնույն ժամանակ 907-րդ բանաձևի չեղարկման հարցի շուրջ պետքարտողալությունը նշել է, որ դրա չեղարկումը բխում է ԱՄՆ պետական շահերից։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Արցախի պաշտպանության բանակը հերքել է հերթական կեղծիքն ադրբեջանական։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, թե իբր հայկական ստորաբաժանումները հուլիսի 10-ին բազմիցս խախտել են հրադադարը, կրակ բացելով Ասկերանի եւ Մարտունու շրջանների օկուպացված տարածքներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ հերթական ապատահակատվություն է։ Կեղծը նաեւ Ադրբեջանի պնդումն իրենց գործողությունների արդյունքում, իբրև թե դադարեցված ինժեներական աշխատանքների մասին։ Ըստ պաշտպանության բանակի 3 ժամը 9:30-ից ժամը 10:45 նկատ ժամանակահատվածում ադրբեջանական ստորաբաժանումները հրաձգային զենքից կրակ են բացել Սարուշեն համայնքի դաշտերում գյուղատնտեսական աշխատանքներ կատարող կոմբայնի ուղղությամբ։
Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը այսօր աշխատանքային խորհրդակցություն է անցկացրել Պաշտպանության նախարարության զինված ուժերի և գլխավոր շտաբի ղեկավար, ինչպես նաև բանակային զորամիավորումների հրամանատարական կազմերի հետ քննարկվել են զինված ուժերում իրականացվող աշխատանքների հետ կապված մի շարք հարցեր, Պաշտպանության նախարարը համապատասխանեցություններ և հանձնարարականներ է տվել ստորաբաժանումների ղեկավարներին. Ազգային ժողովն այսօր արտահերթ նիստ է գումարել, քննարկում են մի շարք օրեզրական նախագծեր, այդվում իշխող քաղաքացիական պայմանագիրը նախագիծ է ներկայացրել մարդիրավունքների հանձնաժողովի նախագահի պաշտոնից Թագուհի Թովմասյանի հեռացնելու հրաժարականի մասին։ Փաստաբանները պահանջում են ոստիկանության պետ Արամ Հովանիսյանի հրաժարականը հուլիսի 11-ին, այսօր 12-ին վաղը և 13-ին նրան գործադուլ կանեն, հրաժարվելով Հայաստանի պետական մարմիներում պաշտպանություն կամ ներկայացուցչություն իրականացնելուց։ Փաստաբաններն այսպիսով իրենց դժգոհությունն են հայտնում ոստիկանության բաժնում վերջին ամիսների ընթացքում տեղի ունեցած բռնության դեպքերի առնչությամբ։ Թեմայի առնչությամբ այս պահին մեզ է միացել և զրուցել են փաստաբան Գևորգ Դավթյանի հետ։ Պարոն Դավթյան, բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Հասկանանք, դուք ինչու չեք միանում այս ակցիային։ Բարև ձեզ։ Իհարկե, յուրաքանչյուր փաստաբան անկախ է և գործում է անկախության սկզբունքների հիման վրա, այսինքն իր որոշելիքն է, այլ են պատճառները։ Ես կոնկրետ, եթե ինչ վերաբերում է իմ անձին, թե ինչու ես չեմ միացել այդ ակցիային, ընդհանրապես ակցիան որպես այդպիսին բնականաբար բողոքն է, որ փաստաբանների նկատմամբ ճնշում է գործադրվում, այսինքն սկզբունքային առումով, երբ որ փաստաբանների նկատմամբ կիրառվում են ոչ իրավաչափ միջոցներ, բնականաբար այդ մասով որևէ փաստաբան ուղղակի չի կարող համակարծիք չլինել։ Սակայն այլ հարց է, երբ որ փաստաբանը չի միանում ակցիային, այս կամ այն դրդապատճառը, կոնկրետ իմ դրդապատճառն այն է, որ ես շատ դեպքերում ներեք փաստաբանների կողմից կազմակերպված որոշակի, այսինքն մի խումբ փաստաբանների կողմից միջոցառումները իմ ընկալմամբ շատ դեպքերում ավելի շատ որպես քաղաքական եմ ես դա ընկալում, այդպես պատճառով ես չեմ ցանկանում, որ որևէ ձևով մաս կազմեմ այնպիսի ակցիայի, որ անգամ կարող է անկողմնակալ դիտորդի մոտ այդպիսի տպավորություն թողել, որ դա քաղաքական ենթատեքստ ունենա։ Այսինքն սկզբունքային առումով թեև ես կողմ եմ կազմակերպված ակցիաներին, բայց ես չեմ միանում, որովհետև ես ունեմ մտածում, որ դրանք առավել քան քաղաքական որոշակի զուգահեռներ ունեն։ Հետևաբար դրա մասին անգամ ես նախորդիվ հայտարարություններ եմ գրել իմ Facebook-յան էջում, իմ Facebook-յան էջում հայտարարություններ եմ գրել, որ պալատի կամ համապատասխան զբաղեցնող անձանց կողմից կազմակերպվող ակցիաներին հնարավոր է ես չմիանամ, հենց այն նպատակը, որ փաստաբանների պալատի գործունեության մեջ որոշ նկատում եմ քաղաքական էլեմենտներ, այսինքն հիմնական պատճառից մեկը սա է։ Իհարկե կա նաև այլ դրդապատճառ, երկրորդ արդեն գործի մանրակրկիտ ծանոթացումն է, ուսումնասիրումն է, այսինքն բազմակողմանի ձևով նայելը, տեսեք կոնկրետ ակցիայի հիմք է հանդիսացել մեր գործընկերներից մեկի նկատմամբ հրապարակված մամուլում տեղ գտած այն խոսույթին, որ նրա նկատմամբ իր վստահորդի պաշտպանության ժամանակ կիրառվելություն խոչընդոտվել է նրա մասնակից տակությունը, հետևաբար այդ հանգամանք համբողջությամբ հասկանելու համար մենք պետք է գործի ծանոթանանք։ Իհարկե միանշանակ նման բռնությունները պետք է դատապարտվեն և տվյալ սուբյեկտները պետք է ենթարկվեն համապատասխան պատասխանատվության։ Տեսեք, ինչու եմ ես նաև այս մասով իմ չմիանալը պատճառաբանում քաղաքական ենթատեքստ տեսնելով, որովհետև անգամ երբ որ մենք տեսնում ենք, տեսեք պահանջ կա ոստիկանության պետի հրաժարականը, չէ՞, կամ ընդհանուր կամ օրինակի համար ԲԴԽ ղեկավարի, այո, Կարեն Անդրեասյանի հրաժարականը, ԲԴԽ ղեկավարի հրաժարականը, տեսեք, սրանք իմ գնահատմամբ առավել քան քաղաքական ակցիաներ են, ոչ այնքան իրավական, թեև դրանք նաև միախառնված են, այս առումով նույնպես հենց այդ հայտարարությունը ինքնին քաղաքական է, որովհետև եթե չեմ սխալվում, փաստաբանության մասին օրենքը նաև նշում է, որ փաստաբանական ինստիտուտը անկախ կառույց է, որևէ մեկինչի ենթարկվում, առավել ևս փաստաբանական գործունեությունը անկախ է։ Եվ այն հանգամանքն է նաև մտահոգում, որ երբ որ ակցիա է կազմակերպվում և մամուլը հողողված է բողոքի ակցիաներով, տպավորություն է, որ ամբողջ փաստաբանները միանում են այդ ակցիային, ես գիտեմ բազմաթիվ գործընկերներ, որոնք նույնպես այս ակցիային չեն միացել։ Իսկ փաստաբանական համայնքը ներկայացված չի ամբողջությամբ, ճիշտ ենք հասկանում։ Ինչպես ներկայացվում։ Իհարկե, դա հենց կարելի է տեսնել նաև
այդ հայտարարության տակ ստորագրություններով, եթե չեմ սխալվում, այս պահի դրությամբ մոտ 900 փաստաբան իմ գործընկերներից միացել է այդ ակցիային։ Տեսեք, բնավ նպատակը այն չէ, եթե մենք չենք միանում, չի նշանակում, որ մենք դեմ ենք մարդկանց կամ արտահայտության գործընկերների կարդալությանը, որովհետև յուրաքանչյուր ոք ինքը իր կալմամբ է դա մեկնաբանում։ Ես կարծում եմ, որ միացողների մեջ բավականին մեծաթիվ են այն մարդիկ, որոնք հենց միացել են մասնագիտական գործունեության խոչընդոտման պատճառից դրդված, օրինակ ես չեմ միացել, որովհետև դրատակ տեսել եմ, ինչպես ասած, որոշակի քաղաքական զուգահեռներ եմ անցկացրել, եւ տեսել եմ դա, ավելին ասեմ, օրինակի համար կա այդ ակցիային ի սկզբանե կան նաեւ բաներ միացած, որոնք նաեւ ունեն որոշակի առումով քաղաքական ներդրավածություն, ունեն կուսակցություն կամ կուսակցության անդամ կամ փոխանում են այս կամ այն քաղաքական ուղղության, այսինքն դա նույնպես որոշակի առումով կներեք իմը կալպամ քաղաքական որոշակի ուղագից է թողում, հետևաբար ես նման ակցիաներ միացել այդ տրամաբանությամբ։ Ավելին ասեմ, գիտեք, իրականում այդ ակցիաները մենք նախկինում նույնպես այդպիսի ակցիաներ կազմակերպել ենք, որոնք հիմնականում ուղված են եղել դատական համակարգի գործունեության դեմ, մասը վճռաբեկ դատարանի, երբ որ օրինակ վճռաբեկ դատարանները չէին ընդունում, այնպես չի, որ հիմա իհարկե այս համատարած ընդունում են, վարույթ չէին ընդունում բողոքները, այս կամ այն պատճառաբանության, մեր գնահատում սուբյեկտիվ պատճառաբանության, եւ դրա հետ կապված մենք այս վճռաբեկ դատարանի գործողությունների դեմ կապված ակցիաներ էին կազմակերպում, այդ թվում կոչ էին կանում, որ մեր գործընկերները որոշակի ժամանակահատվածով դատական նիստերին չմասնակցեն եւ որևէ գործունեություն չիրականացնեն։ Այսինքն իմ կարպամբ այն ժամանակ դա առավել քան մասնագիտացված պայքար էր, այս պահին սա միախառնված է, հետեւաբար իմ մասնակցության չմասնակցության դրդապատճառներից մեկը իմ ընկալումն է այդ ակցիային։ Ավելին ասեմ, ես բազմիցս տարբեր հարթակներում հայտարարել եմ, որ այս պահի դրությամբ ես եւ այն պահի եւ այս պահի դրությամբ ես կողմ եմ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում ստեղծվեն ոչ թե մեկ փաստաբանական միավորում, այլ մի քանի միավորումներ, որտեղ փաստաբանները հնարավորություն ունենան ընտրելու, թե որ միավորման են իրենք աջակցում, որպեսզի գործի զսպումների եւ հակակշիռների մեխանիզմը։ Այս պահի դրությամբ մենք ունենք մեկ պալատ, եւ հետեւաբար այդ պալատը գնալով ամեն օր անդամները, ամեն օր չասեմ, ամեն տարի անդամները շատանում են, բնականաբար բազմաթիվ մասնակիցներ մուտք են գործում փաստաբանների պալատ, քննություններ են հանձնում եւ հետեւաբար շատանում են, եւ եթե չեմ սխալվում, այս պայմանը մոտ 3000 միգուցե մի քիչ ավել, մի քիչ պակաս արդեն անդամներ կան, եւ դուք պատկերացնում եք, դրանք գնալով ավելի բնականաբար հիմնականում կշատանան, այսպես երկրաչափական պրոգրեսիայի նման, եւ այսպես թե այնպես կարիք կա, որ կազմակերպա իրավական որոշակի փոփոխություններ կատարվեն, որովհետև հակառակ դեպքում կստացվի նախ կառաջանա անհնարություն, որ ողջ պաստաբանների նկատմամբ, օրինակ նրանց անկախության, նրանց իրավունքների եւ շահերի ներկայացման համար կլինի նաեւ օբյեկտիվ խոչընդոտներ, հետեւաբար դրանք պետք է կազմակերպեն նաեւ մի քանի կառույցների միջոցով։ Առավել եւս տեսեք, օրինակ ես շատ անգամ օրինակ դեմ եմ որոշակի գործնեությանը պալատի կոնկրետ, ոչ թե փաստաբանների, այդ առումով ես կարող եմ ընտրելու իրավունք ունեմ ընտրել այն կառույցը, որտեղ որ ես ուզում եմ անդամ ակցիա։ Շնորհակալություն, դա կլինի մրցակից զսպում։ Շնորհակալություն, պարոն Դավթյան, մեկնաբանության համար։ Մեր հեռուստատիտողներին հիշեցնեմ, լսեցինք փաստաբան Գևորգ Դավթյանին, շարունակում ենք լուրերի թողարկումը։ Գլխավոր դատախազությունը մանրամասները հայտնել 2022 թվականի սեպտեմբերի 13-ին դասակի հրամանատարի մարտական հենակետ թողնելու դեպքի վերաբերյալ։ Գումարտակի անձնակազմը մարտական հերթապահությունն է ընդգրկվել Սյունիքի մարզի Ճակատեն, Շիկահող, Ծավ, Ներքինհանդ հատվածի պետական սահմանի պահպանության հատվածում։ Դասակի հրամանատարը նշանակվել է մարտական հենակետերի ավակ պաշտաճ կերպով չի իրականացրել պարտականությունները եւ առանց մարտ վարելու վերադասությանը զեկուցելու ենթականերին իրադրության մասին տեղեկացնելու միայնակ թողել է մարտական հենակետը։ Դատախազը քրական վարութի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկել է Սյունիքի մարզի Արաչինատյանի ընդհանուր իրավացության քրական դատարան։ 2022 թվականի Սուրմալու առևտրի կենտրոնի պայթյունի քրեական գործը քնչական կոմիտե տեղափոխվել է ազգային անվտանգության ծառայության քնչական վարչություն ժողովուրդ թերթի տեղեկություններով, ողբերգական դեպքից 1 տարի անց առևտրի կենտրոնի սեփականատերերից որևէ մեկին նախաքննական մարմինը պատասխանատվության չի կանչել։ Նշված վարույթի շրջանակում մեղադրելի դատավարական կարգավիճակ ունի
5 անձ, այս պահին սակայն արգելանքի տակ է գտնվում 1 անձ։ Այսքան էին զարգացումներն այս ժամի համար, գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին լրատվականի ուղիղ եթերում։ Չենք մոռանում բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերը կիմանաք առաջինը և կօգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել։